Ամեն մի արձունի մեկ պատասխան։ Սա երևի կլինի նախավերջին ֆիլմը և վերջին ֆիլմը, որը ստացել եմ երեք, պատրաստում եմ, երևի վաղը կլինի և դրանով դուք կհասկանաք ձեր տեղը այս հոշոտվող աշխարհում, թե ովքեր եք հայերդ, որտեղից եկաք, ուր եք գնում և ինչն է պատճառը դրա համար։ Ամեն մի հարցի համար միայն մեկ պատասխան պետք է ճիշտ լինի, մնացածը կեղծ։ Հասնենք վերլուծության, 33 տարիներ։ Եթե մենք դիտարկում ենք այս անձնավորություններին, ապա սրանցից միայն հայկական արյուն ունի այս տականքը։ Սրանք ոչ ոք հայ չեն, ազգությամբ հայ չեն, կարող եմ նորից կրկնել ասել, բայց սրանց մասին դուք գիտեք, ինչպես նշել եմ, այս երեքը ռուսական և թաթարական ծագումով են, այս մեկը նույնպես ռուսական և ուկրաինական ծագում ունի, սա նույնպես հայ չէ, այս մեկը նույնպես հայ չէ, որը ունի ռուսական ազերական ծագում, այս մեկը ունի եզդիական և ռուսական ծագում, սա նույնպես հայ չէ, որը պաշտպանում է նաև Ռուսաստանի շահերը, իսկ այս մեկը ջհուդ է։ Եվ ինչ եք կարծել, որ Հայաստանում պետք է լինեն հայ ղեկավարներ։ Ինչպես մենք գիտենք, աշխարհի շատ երկրներում նույնպես ղեկավարները տվյալ երկրի չեն, դրա համար ղեկավարները ունեն մեծ աջակցություն և դրսից և ներսից, իսկ այստեղ դրսից աջակցություն ունեն միայն մի քանիսը, այն երկրներից, որոնք փորձում են ավիրել Հայաստանը, դա Ռուսաստանն է, Ադրբեջանը և Թուրքիան, որոնք նույնպես վերջին երկուսը, Թուրքիան և Ադրբեջանը ֆինանսավորում են, որպեսզի այս տականքին հայերի ձեռքը չհասնի։ Այժմ հայեր, որոնց մասին և Ռուսաստանում են մտածում, որ սրանք ռուս են, և հայերի 99%-ը չգիտի, որ սրանք իրոք ազգությամբ հայ են, Խուդյակովը, նա հայ է, Իլյուշինը, ինքնաթիռների կոնստրուկտորը նույնպես հայ է, Այվազովսկի, Ռուսաստանում եթե ասեք Այվազովսկին, կասեն նա ռուս է, հայերը էս ինչ հիմարություններ են դուրս տալիս, Իսակը վրծովակալ, նույնպես ծագումով հայ է, բայց սրանց մասին հետագայում խոսվեց, որ սրանք հայեր են, նրանց մահից և մի քանի հանդիպումներից նրանց կենդանության օրոք, Մյուրատը Նապոլեոնի ամենահավատարիմ պաշտպանը, նույնպես ազգությամբ հայ է և միևնույն ժամանակ Ղարաբաղից է, ծագումով Ղարաբաղից։ Դուք այս մասին, եթե դուք կարդակ այլ հանրագիտարաններում, կտեսնեք, որ սրանց մեջ հայկական ոչինչ չկա, բայց իրականում սրանք հայեր են։ Եվ այսպիսի հայեր շատ կան աշխարհում թաքնված, ես մեծ անուններ կարող եմ ներկայացնել, Լենարդո դա Վինչի, Բախ և այլն, բայց այսօր այդ տեղը չէ, և նույնիսկ Օհմին, նաև Վոլտերին և մի քանի Տեսլային և այլն, որոնք ազգությամբ հայեր են, բայց այսօր այդ տեղը չէ, այսօր խոսում ենք այն մասին, որը ձեզ տեղ կհասնի և որի մասին դուք կիմանաք։ Եվ եթե մենք դիտարկում ենք այս ոչխարներին, դուք նրանց անվանում եք դավաճան, նրանք դավաճաններ չեն, հիշեցնեմ, մի 10-15 ֆիլմ առաջ նորից նշել եմ այդ մասին, կրկնությունը ձեզ համար գիտության մայրն է, իսկ ինձ համար տաղկալի, բայց նշեմ, որ սրանք ոչ ոք, սրանք դավաճան չեն, նրանք օտարերկրյա լրտեսներ են ձեր կառավարությունում ձեզ ոչնչացնելու համար։ Այն ադապտացիա Նիկոլյան, այս բառը, եթե օգտագործեր ցանկացած երկրի, նույնիսկ
թակավորական երկրների թակավորը իր ժողովրդի նկատմամբ, ապա այդ թակավորի գլուխը կտրել էին։ Ադապտացիա կարող է այս շունը ադապտացվի այս ընտանիքի և այս երեխայի հետ, միևնույն ժամանակ ապրելով այդ տանը, սիրի այդ ընտանիքին և այդ ընտանիքի շահերը պաշտպանի։ Ադապտացիան դա է։ Նույնը դելֆինները ադապտացվում են և կարողանում են 1-2 մարդու նրանք ճանաչել և նրանց համար լինել ամենաբարի, իսկ մնացած մարդկանց համար նույնպես բարի կենդանիներ են։ Սրանք, որոնք հեռացան Հայաստանից, նրանք չադապտացվեցին։ Չադապտացվեցին, միայն մնացին խիարները և չշեշտեմ նաև մի խումբ իրական հայեր և խիարները, որոնց սա փորձում է ադապտացնել։ Խիարը փորձում է ադապտացնել ձեզ, որպեսզի ձեզ դարձնի խիար, ձեր լեզվով ավելի հնչեղ ասելու համար։ Ինչն է այստեղ հարցը։ Հայաստանի Հանրապետություն փորձել են մի քանի անգամ գնալ, որպեսզի այս ամենը կտրեն նույնպես Հայաստանից։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է ձեր վերջը։ Ինչի հեղափոխություն կոչվածի անունի տակ սկսեց սա պահել թրաշ, հետո կեպկի դնել, որպեսի նմանվի իր հորը, իր ազերի հորը։ Եվ դա պատահական չէ եղել, եվ որ այս շունը, այս ծակումով թուրք շունը, եվ սրան բերեց, եւ հետագայում չկարողացան բերել նաև ազգությամբ ջհուտ և ազերու խառնուրդ Բալայանին, են գեներալ կոչված տականքին, Վիտալի Բալայանին, ստիպված բերեցին սրան և սա իմանալով, որ սա նարկոման և ամեն քայլի գնացող խիար հայ է, և սրան միջոցով նույնպես քանդեցին Հայաստանը։ Քանդեցին Հայաստանը, և որ արդեն այս երկուսը քանդել էին, սրանց մնում էր միայն այդ քանդածի ավերակների տակ թողնել մարդկանց, մի մասին քշել, որպեսզի այսօր Հայաստանը հանձնվի։ Սա մի ծրագիր է, որը կազմակերպվել էր Ռուսաստանի մի շարք ծառայություններում Հայաստանը քանդելու, ավիրելու, քանի որ Ռուսաստանը ինքը տեսնում էր, որ համաշխարային շուկայում իր դերը սկսել է նվազել նաև իր արժեքը։ Նվազել է այն պատճառով, քանի որ, ինչպես նշել եմ, Բրեժնևի ժամանակ, Բրեժնևը լինելով նույնպես օտարերկրյալ լրտես, գիտեք ում լրտեսը, և բոլորը, եթե մնացած ֆիլմերը նայել եք, Բրեժնևը կտրուկ արգելեց փոքր մասնիկների ուսումնասիրությունը և նրանց առանձնահատկությունը, միայն տվեց խոշորներին իրավունք, այսինքն Բայկալ ամուրյան մագիստրալ, մեծ մեքենաներ, մեծ ինքնաթիռներ և այլն, իսկ միկրոչիպեր և այլն, որը և հաշվողական տեխնիկա, որը Երևանում և Մոսկվայում մի շարք քաղաքներում, Կիևում և այլն բարձր զարգացածություն ուներ, այդ ամենը մարեց։ Այն պատճառով, որպեսի Անգլիան, Ամերիկան անցնեն դրանով առաջ։ Եվ այսօր ռուսները տեսնելով, որ բացարձակ սկողությունը աշխարի առանց կասկածի անցել է նրանց կողմը, և ինքը այլևս ճար չունի, ինքը պետք է և մասնատվի և կործանվի, դրա համար Հայաստանը սրանց միջոցով հանձնում է թուրքերի և ազերիներին, բաժանելով նրանց մեջ այդ ամենը։ Եվ դա կատարում են սրանք, և այսօր նաև իմ ստացած լուրի մեջ մի փոքր այդ լուրից այստեղ անդրադարձություն անեմ։ Այս երկու տականքները և այլ տականքներ գնացել են այդ 4 գյուղերը, որպեսի հայերին համոզեն, որ դա ադրբեջանական է, այդտեղից պետք է դուրս գան։ Եվ ոչ ոքի վրա բնակիչներից, որոնք ունեն ընտանիք տղամարդ կոչվածներից, ոչ մեկը
չհանեց ատրճանակը եւ չկյուլեց սրանց։ Այսինքն սա ինչ է նշանակում, որ բոլորը վախի եւ տկարության աստիճանի մեջ են։ Այսինքն սա ինչ կատարում է այս օտարերկրյա լրտեսը, դա հանգում է նրանից, որ Հայաստանում բոլորը լուր են եւ համակերպվում են այդ ամենին։ Եթե մենք դիտարկենք մեղավորներին, ապա մեղավոր են աշխարում բոլոր հայերը, մեղավոր են այստեղ գտնվող հայերը, մեղավոր են այստեղ գտնվող հայերը, մեղավոր են այստեղ ամենտեղ գտնվող հայերը, մեղավոր են ամբողջ Եվրոպայում գտնվող հայերը, մեղավոր են այստեղի հայերը, ամբողջությամբ միայն մեղավոր չեն Թուրքիայում գտնվող հայ եւ Ադրբեջանում ծածուկ հայերը չեն մեղավոր։ Մեղավոր են նույնպես այստեղ գտնվող հայերը։ Եվ շատ քիչ հայեր, որոնք այստեղ են, նրանք կատարում են այն, ինչը ավելի ցանկալի կլինի ցանկացած հայի պատիվը փրկելու համար։ Մնացածը ոչ ոք ոչինչ չի կատարում։ Եվ բարձրագույն օրգանի մոտ ինչ է կատարվում։ Ձեռք մեկնողը, այստեղ ուշադիր լսեք, ԱՄՆ-ը ընդունեց ցեղասպանությունը Շվեդիան Արցախյան պատերազմի ժամանակ պաշտպանական ինքնաթիռներ էր տալիս եւ նիկոլականները, պուտինականները շեշտեցին, որ դա ստից սամալյոտներ են, իրենց լեզվով ասած, բայց այդ ինքնաթիռները ավելի հզոր են, քան ռուսական ինքնաթիռները, որոնց ոչնչացնում է ամեն օր Ուկրաինան։ Ֆրանսիայի օգնությունների մասին չեմ խոսում, Անգլիայի լորդերի պալատի այն հայտարարությունը, որ Արցախում միշտ հայեր են ապրել։ Ուշադիր լսեք այս ամենը։ Անգլիայի պաշտպանության փոխնախարարը Հայաստանի Հանրապետության համար պատրաստ ենք օգնել զենքով եւ ամեն ինչով։ Սա շատ նուրբ եւ շատ բարձր հայտարարություն է։ Եվրոմիության կոչերը ձեռք մեկնել է Հայաստանի Հանրապետությանը։ Իրան, Հնդկաստան, Հունաստան Հայաստանին ձեռք մեկնել։ Եվ այստեղ բերեմ այն անեկդոտը, որ նավը խորտակվում է, մեկը փրկվում է եւ լողանում եւ գոռում է. «Տեր Աստված, փրկիր ինձ»։ Մեկ նավակ է մոտենում, ձեռք են մեկնում, ասում է, ոչ, ես չեմ ուզում ձեր նամակը, ես ուզում եմ, որ Տեր Աստվածն ինձ օգնի։ Նորից է գոռում, նորից մի նավ է գալիս, ձեռք են մեկնում, ասում է, ոչ, ես սպասում եմ, որպեսզի Տեր Աստվածն ինձ օգնի։ Երրորդ անգամ, երբ որ գոռում է, երկնքի ձայն է գալիս, «Այ անասուն, երկու անգամ ձեռք մեկնեցի, ինչ է, ես ինքս պիտի գամ քո ոտքերն ընկնեմ»։ Սա դա է։ Գոնե պետք է հասկանաք առաջինը, մի քիչ երկրորդը, մի քիչ երրորդը եւ ամենաբարձր մակարդակով 4-ը եւ 5-ը, որ դա Աստծո ձեռքն էր մեկնվել ձեզ, եւ ոչ թե Նիկոլը, այլ համաշխարային 10 միլիոն հայերը թքեցիք աշխարի տիրոջ վրա, եւ այսօր ինչ եք ցանկանում, որը տեղի չի ունենա, կունենա այլ ձև, այլ ճակատագիր կունենան համասփյուռ հայերը, որի մասին խոսեմ նախորդ ֆիլմում, սա արդեն գերագույն երկնքի օրգանի, որը երկրում է գտնվում, ես ինքս էլ գիտեմ, որ երկնքում ոչինչ չկա, դա խաբեություն է, ոչ Աստված, ոչ այլն, այլ երկրի վրա ձեր Աստվածը, այսինքն Անգլիայի կառավարությունը որոշում է ընդունել, որի մասին խոսվի նախորդ ֆիլմում, պատրաստելուց հետո ամեն մանրամասնությունները։
Հաշվետվություն, այս հաշվետվությունը կատարվել է նույնպես այդ երկրի բարձրագույն օրգաններից մեկում. Հայաստանի Հանրապետության ղեկավարության ոչ հայերեն 94%-ը. Արցախը հանձնել են ոչ հայեր 87% և հայեր 13%. Սա խոսում է նաև այն մասին, ես կարճ ասեմ, Տիգրան Մեծի սխալը հրյաներին բերելով Հայաստան, հիմնականում Արցախ, և հենց նրանք, այդ 87%-ը նրանք են և ազերի ծակումով, ինչպես Վիտալի Բալասանյան, և մնացածը Բակո Սահակյան կոչվածը և այլն, որոնք Հայաստանը հանձնեցին, Արցախը հանձնեցին ազերիներին, այսինքն Արցախը վերադարձեցին նրանք իրենց, քանի որ իրենք ազգությամբ հայ չեն։ Հայաստանի Հանրապետությունը կցում են մի մասը ազերուն, մի մասը թուրքին, դա նիկոլականների, լևոնականների փապակն է, և Հայաստանի Հանրապետությունը հայը վերանում է այս տարածաշրջանում իր էթնիկ հողից, վերանում է դուք։ Նիկոլը կատարում է ազերու և արևելյան մասոնական ընկերության հրահանգը Ստամբուլի, ըստ Լևոն Տեր-Պետրոսյանի Հայաստանի Հանրապետության վերացումը։ Սա այս ամենը բարձրագույն Աստծո մոտ է հրահանգները, հայտարարությունները կատարվել, այս հաշվետվությունը կատարվել է այնտեղ, ոչ թե սա կատարվել է մի պատահական տեղ, և երկար բարակ է այս ամենը, քանի որ ձեզ հետաքրքիր էլ չէ, նույնիսկ եթե մի երում մի փոքր վրիպում է տալիս մի ղեկավար, անմիջապես նա ինքն է հրաժարական տալիս և հեռացվում է աշխատանքից, նույնիսկ ամնում սենատոր կամ ղեկավար այլ անձնավորություններ, եթե նույնիսկ ոչինչ էլ չեն կատարել, հակապետական, սեռական կապ ունեն այլ անձնավորության հետ, ապա նրանք հրաժարական են տալիս, իսկ Հայաստանում կարող է Նիկոլի կինը 18 սիրեկան ունենա, կարող էր գնալ Կանադա կամ Ամերիկա, ենտեղ վարակել մի 50 մարդու, Նիկոլը կարող է իր ամենափոքր աղջկա հետ կենակցել, այս ամենը և նրա հայտարարություններից հետո նրա ղեկին մնալը, սա խոսում է ոչ թե Նիկոլի, այլ այն մարդկանց, որոնք իբր ընտրել են Նիկոլին, հիմա էլ կասեք, որ ես չեմ ընտրել, և այդտեղ կա նաև ես էստեղ չեմ նշել այն ամենի մասի, որը կխոսվի հաջորդ ֆիլմում, թե իրականում քանի մարդ և ովքեր են իրականում ընտրել Նիկոլին և նրան ճակատագրին ինչ է սպասվում, և ընդհանրապես Հայաստանում ցանկացած մարդու ճակատագիրը ինչպես են նախատեսել աշխարհի Տերը։ Հայաստանի Հանրապետության կործանման մեղավորները ոչ թե ոչ հայերն են, այլ աշխարհասփյուռ հայերը, այսինքն մենք բոլորս ենք մեղավոր, քանզի թե ոչ հայերը, ջհուդները, ռուսական, ազերական, թուրքական ծագում ունեցող այդ ամեն խաժամուժը, որը գտնվում է Հայաստանի Հանրապետության ղեկին։ Ռուսաստանի նպատակը Հայաստանի Հանրապետությունը տալ ազերուն և թուրքին, հայերը կփախչեն Ռուսաստանի դաշնություն և այնտեղ կծաղկացնեն Ռուսաստանի դաշնությունը։ Ահա նպատակներից մեկը Ռուսաստանի նաև դա է, և միևնույն ժամանակ ես կարճ եմ գրում, երկար կասեմ ամեն հարցի մասին, և միևնույն ժամանակ, որ հայերը նշում են, որ Ռուսաստանը տարածաշրջանից հեռանում է հետագայում վերադառնալու համար, դա այդպես չէ, Ռուսաստանը հայերին կտանի Ռուսաստան, խելացիները կաշխատեն, մի մասին կվերացնի Ալտայի կրայում և այլն, և նրանք կծաղկացնեն Ռուսաստանը, մտածելով, որ Սառնարանում երշիկ ունեմ,
եւ վարունգ եւ այդ խիարական մտածելակերպով հայերը ուրախ կապրեն Ռուսաստանում, նույնիսկ մեծ գյուտեր եւ ինժեներատեխնիկական աշխատանքներ էլ կարող են կատարել այդ ոչխարները, մի մասը կվերանակ եւ 100 տարի հետո հայ կոչվածը ընդհանրապես կվերանա աշխարի երեսից, ինչպես էստեղ նշեցի, սովետական միության ստեղծման եւ դրանից առաջ այս բոլորը ազգությամբ հայեր են, բայց ստիպված տվյալ երկրի իրավիճակից ելնելով ԽՍՀՄ-ի տարբեր ունեն տարբեր ազգանուններ, ինչպես Խամբերյանցը, Խուդյակով եւ այլն։ Նիկոլի Արածը բռնկում է երրորդ համաշխարհային պատերազմը։ Այստեղ ուշադիր, Նիկոլը հանձնելով Հայաստանը, որը ձեռք չի տալիս աշխարհի տերերին, նայեք այս 4-5 պունկտերը, շատ ուշադիր նայեք, սա աշխարհի տիրոջ հայտարարությունն է, որ ասում է, ոչխար, երկու անգամ քեզ ձեռք մեկնեցի, ինչ է, ես պետք է գամ ձեռքս մեկնեմ, քեզ ազատեմ, եւ այս 7 պունկտը աշխարհի տերն է, ձեզ ձեռք մեկնել, ուրիշ ոչ ոք։ Եվ Նիկոլը ինչու է բռնկում երրորդ համաշխարհային պատերազմը, եթե նա տալիս է նաև Հայաստանը, որը աշխարհի տերերին ձեռք չի տալիս, ապա նրանք կսկսեն հենց մեր հանրապետությունից, հենց Հայաստանից կսկսեն երրորդ համաշխարհայինը, իսկ որտեղից, ինչպես երկրաշարժն է, սկսվում է երկրաշարժը, էպիկենտրոնը, այնտեղ ոչինչ չի մնում, հասկացեք ես ամենը, եւ խելքի եկեք, ուշքի եկեք, աշխարհի հայեր, եւ նրանց տվյալներով ուշքի եկեք հայերը ես եմ գրել, բայց նրանց տվյալներում աշխարհում կա 137 միլիոն, 10 միլիոնից եւ միլիարդատեր հայեր, որոնք չեն օգնում փրկելու իրենց երկիրը, ոչնչացնելու ֆիզիկապես այն տականգությունը, որը կա այսօր Հայաստանում։ Հայաստանի Հանրապետության սահմանները ըստ հայաստանցիների եւ նման խիարների սա է սահմանը, քանի որ թուրքը դեռ չի եկել այստեղ, ես է Հայաստանը այս ոչխարի համար, քանի որ սա Լևոնի լվացքատունն է, սրանից են կողմ, սա արդեն Հայաստան չէ, ազերին կարող է հենց այստեղ կանգնել, այստեղ կանգնել, այստեղ կանգնել, նույնիսկ վիշկա դնել այստեղ, սա է Հայաստանը, եւ բոլորիդ համար միայն այս ոչխարը չէ, 90%-ից համար հայաստանցիների սա է, դուք չեք փրկում ձեր երեխաներին, դուք փրկում եք ձեզ հայերդ, հայաստանցիներդ, մեղավոր չզգալ ձեր երեխայի ապագայի համար շուտապույտ ձեր մահով, ձեր անկարողությամբ, եւ միևնույն ժամանակ, որ դուք չոր աչքով սատկեք, թեկուս 50-40 տարեկան հասակում, հետո ձեր երեխայի հետ ինչ կլինի, դա արդեն ձեր պատասխանատվությունից վերանում է, բայց նույնիսկ մայից հետո, այսօր եւ Տիգրան Մեծը, եւ Աշոտ Երկաթը, եւ Վարդան Մամիկոնյանը, եւ Նշդեմ, բոլորն էլ մեղավոր են նաեւ այսօրվա համար, քանի որ տականքներին եւ ոչ հայերին չեն վերացրել ժամանակին Հայաստանից, բոլորս ենք մեղավոր, բաստ, անձի պաշտպանություն, ախրանիկների մասին է խոսքը, Պուտինը եւ Բայդենը աշխարհում ունեն ամենամեծ հսկողությունը, որպեսզի իրեն չվերացնեն, մոտավորապես 10,000 ԿԳԲ-շնիկ եւ այլ ծառայություններ Բայդենի եւ Պուտինի համար ծառայում են։ Կաստրոինը նույնպես ըստ իր երկրի մեծ է եղել, 2800 հոգի,
Եվ Կաստրոն ոչ մի անգամ նույն տանը չի քնել, նա ընդհատ տեղափոխվել է և միայն մեկ անձնավորություն է հայտնել, թե Կաստրոն այսօր որտեղ է գնալու, հենց այդտեղ ինքն է գնացել և Կաստրոն ու դա միակ կապը դա է եղել։ Քանի որ Կաստրոին նույնպես կարող էին վերացնել, քանի որ Կաստրոն Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից տրված լրտես էր, կատարելու ընտեղի պեր հեղափոխություն, պատճառը նա էր, որպեսի ռուսական, սովետական սուզանավերը և ատոմային զենքը կարողանան կոպյաները հանել այնտեղ, սա էր պատճառը, որ ընտեղ իպեր հեղափոխություն կատարեցին։ Անգլիայի թագավորությունում, Լոնդոնում ընդհանրապես ամենաշատ կամերաներն է դրված և հսկվում է, բայց նույնիսկ թագավորը այնքան չի հսկվում, որքան հսկվում են այս երեքը։ Այսինքն այդ երկրի քաղաքացիները սիրում են իրենց թագավորին և նա ունի փոքր շքախում, 800-ից բաղկացած շքախում, որոնք ամեն օր հսկում են և միևնույն ժամանակ տուրիստները նույնպես դիտարկում են նրանց որպես հնադայդյան նմուշներ այդ ախրանիքներին, բայց նրանք իրականում հսկում են, որը քանակությամբ շատ փոքր է և եթե մեծ հարցակում լինի, նույնիսկ կարող են գրավել։ Սերժ Սարգսյանը ունեցել է 22,000 ԱԱՑ և ոստիկանություն այլ ծառայություններ միասին վերցրած, որոնք սկել են Սերժ Սարգսյանին, որպեսի հայերը չվերացնեն նրան։ Իսկ Նիկոլի, սա ոչ թե ես եմ արտահայտում, սա նույնպես հաշվետվության մեջից է։ Իսկ Նիկոլի ախրանիկները Սերժ Սարգսյանի հանդեպ աճել է 32%-ով, այսինքն Հայաստանում մի մասը խոպանչիկներ են, մի մասը նիկոլական, որոնք ունեն գործեր և որոնց մոտ աշխատում են 100-200 դոլարով մարդիկ, իսկ մնացածը դրանք ոստիկաններ են։ Եթե մնացածը դրանք Նիկոլին պաշտպանողներ են, ապատակի մնացածը ինչ էլ կատարի, չի կարող հաղթահարել այն բայրերը, որպեսի վերացնեն կամ թեկուս հեղափոխություն կատարեն։ Սա ռուսական ծրագիր է, որը մշակվել է երկար տարիներ և այդպիսով Նիկոլը պրեմիաներ, աշխատավարձի բարձացումներ և այլն, այդպիսով կարողանում է իր հետևը ծածկել և միևնույն ժամանակ հայերին այսօր անվանել է որպեսի հայերը կարող են ադապտացվել, վաղը կարող է ասել ինչ է պատահել, որ թեկուս մենք բոլորս Հայաստանի բնակիչներս ժողովուրդ մեզ անվանենք էշեր կամ ոչխարներ, իսկ ազերիներին անվանենք գայլեր, քանի որ թուրքերը իրենց գայլեր են անվանում, և բերեք Հայաստանն էլ տանք նրանց, որպիսի ոչխարներս լավ ապրենք։ Սա իմիջալյոց նա կրկնում է այլ բառերով, բայց վաղը դա ձեզ նույնը ասելու և բոլորը լուր եք մնալու։ Եվ պատրաստվեք վերջին իմ ֆիլմին, որից հետո ես ինչ ֆիլմեր էլ կունենամ, դա կլինի միայն այն նոր Հայաստանի, որը ձեզ հետ ոչ մի կապ չունի, դուք կվերանաք ամբողջովին և ձեզ հետ ոչ մի կապ չունենա։ Եվ էստեղ ամենակարևորը պատճառը որն է։ Պատերազմը որտեղ կսկսվի, պատերազմը կսկսվի երրորդ համաշխարհայինի բռնկումը կսկսվի հենց այստեղ, որից հետո Երևան կվերանա ամեն ինչ Հայաստանում, կվերանաք դուք, կմնան մի քանի մարդիկ։ Եվ հիշեք, նրանք, երբ որ Ամերիկայի Միացյալ Նահանգների Անգլիայի դեսպանատները հեռանան Հայաստանից, միևնույն ժամանակ այն իրական հայերին նրանք հեռացնեն Հայաստանից, այդ ժամանակ կսկսվի ձեր կործանումը, կսկսվի կործանումը նաև սրա, թեկուս
ազգությամբ ազերի է, բայց թուրքերը ունեն մի այսպիսի կախնի իրենց մոտ թուրքական իբր պատվի արտահայտություն։ Եթե նրան վստահել են այդքան մարդ, դրել են այդտեղի ղեկավար և ինքը ծախել է նրանց, նա մեզ նույնպես կարող է ծախել և սրա վրա խաչ են քաշելու, ոչնչացնելու են, ինչպես նաև սրան և այլոց։ Դրա համար հասկացեք և շատ կարճ ժամանակ ունեք։ Ես նորից եմ կրկնում, այստեղ գնալու ժամանակ, այս տարածությունով գնալու ժամանակ, և կարող էիք իմանալ, և բոլորդ կարող էիք իմանալ, և կարող էին նույնիսկ ուղաթիռով այստեղ հասկանալ, որ նա գալու է այստեղ, և տեղում վերացնել, և սրան։ Մեկ մտածի, որ աշխարհում բոլորը քնած են և ձեզ ընդունում են հալածյուղի տեղ։ Իմ միջալյոց արևմտյան քաղաքականության և արտահայտությունների մեկ գաղտնիք ասեմ ձեզ, նրանք շատ, եթե ձեզնից ինչ-որ խնդրանք կամ ձեզ պահանջ ունեն, նրանք շատ կարճ են խոսում, մի քանի բառ են օգտագործում, ինչպես այստեղ, օրինակի համար լորդերի պալատում, Արցախում միշտ հայեր են ապրել։ Սա հուշում է, որ դուք պետք է բարձրացնեք այս հարցը ՄԱԿ-ում և այլ տեղ, Եվրոպարլամենտում և այլ տեղ, նույնիսկ Ամերիկայի Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, Անգլիայի և մյուսների դիմաց, որ մենք ապրել ենք, ինչ է այսօր կատարվում Ադրբեջան-Հայաստան կոչված այդ միջանցքում, որ Արցախը այստեղ պետք է դառնա ազերական։ Սա է հարցը։ Դուք չեք բարձրացել աշխարհի տիրոջ ցանկությունը, և այս կտորը դուք տվեցիք, և տալու եք այս կտորը, և պատերազմը սկսվելու է այստեղ, վերադառնալու Երևան, և բոլորիդ քոքը կտրելու են։ Պատերազմը սկսելուց առաջ, երրորդ համաշխարհային, այստեղ նաև նշեմ մի բան, փակելու են այս ճանապարհը և միևնույն ժամանակ ինքնաթերներով ռմբակոծելու են, եթե փորձեք այսպես փախչել։ Նախ ձեզ վերացնելու են, նոր սկսվելու է պատերազմը։ Ուշքի եկեք, հայեր, սա ես ոչ թե վախեցնելու, սա ոչ թե ֆիլմ եմ պատրաստել, որպեսզի մարդիկ շատ նայեն, չէ, հարցը շատ լուրջ է, իսկ երրորդ վերջին ֆիլմը այս մասին, որը վաղակամ երկուշաբթի օրը կտեղադրեմ, քանի որ ուսումնասիրություն և կապ պետք է հաստատեմ մի քանի անձնավորության հետ ավելի ճշտումներ կատարելու, հասկացեք, չկա այլ տարբերակ, դուք այս ոչխարի միջոցով և այս անասունների միջոցով թքել եք աշխարհի տիրոջ վրա, պաշտպանելով Պուտին, Թուրքիա և այլն, որոնք նրանց լրտեսներն են։ Այսինքն, եթե աշխարհի տերը համար առաջին մարդն է, Պուտինը, Էրդողանը, Ալիևին չեմ ասում, նրանք 5-րդ կարգի մարդ են, քանի որ նրանց ինչ-որ մի ինստիտուցիայի կողմից են նրանք ավարվում, և սա էլ ծառայելով նրանց, սա դառնում է 7-րդ կարգի աշխարհի տիրոջ նման փալասի փալաս, և սա արդեն սրանց փալասը լինելով 8-րդ, 9-րդ կարգի, այսինքն դուք հայերը դարձել եք ոտքի տակի, եթե մենք համարենք, որ ամեն սենյակ ունի ոտքի տակի ճնջոց, հետո տունը ունի, հետո դրանից, հետո շքամուտքը, հետո մյուս հարևանները և վերջում, երբ որ մտնում եք պայծեստ, ապա դուք պետք է լավ հասկանաք, որ դուք այդ ամենակեղտոտ ճնջոցն եք ձեզ սարքել սրանց ձեր երկրի ղեկին ընդունելու համար։
Եվ հասկացեք, աշխարում երկիր մոլորակից բացի ոչ մի տեղ չեք կարող գոյատևել և ոչ մի տեղ չեք կարող մարդ զգալ քան ձեր հայրենիքում։ Ճիշտ է, սրանք մարդը վերացրեցին ձեր մեջի ձեր հայրենիքում, քանի որ սրանք հայեր չէ։ 2015 թվականին, այնպես էլ հիմա, ամենածանր ժամանակներն են։ Այսօր ավելի ծանր ժամանակ է, քան այն ժամանակ, քանի որ այն ժամանակվա զենքերը և հակառակորդի հնարավորությունները այդքան էլ մեծ չէինք, նժդե կարողացավ Զանգեզուրը փրկել, այսօր, ինչպես նշեցի, այս ամենը ձեր վրա շատ ծանր են նստելու ձեզ, ոչնչացնելու են։ Ինչ են ոչնչացնելու, ասեմ, որպեսզի ռուսները չկարողանան, այստեղ այլևս հայեր չկան, չկարողանան սա վերցնել, աշխարհի տերերը միանգամից հարվածելու են այստեղ և հետագայում այստեղ։ Եվ միևնույն ժամանակ նրանք նաև կհարձակվեն նաև Նախիջևանի վրա և կհարձակվեն Արցախի վրա։ Այս չորս կետերը, առաջինը սա է, և հենց այստեղից է սկսվելու պատերազմը, երրորդ համաշխարհային։ Դա արդեն նրանց կողմից ընդունված է, և այս ոչխարի, երբ որ այս վերջերը սկանչել էին, նա ինքը չի նշում, թե ինչի մասին է նորից բլեֆներ կանի, և սա նաև կլինի իր վերջը և բոլորիդ վերջը։ Դրա համար այստեղ նշել եմ նաև, խելքները, գլուխները հավաքեք, ուշքի եկեք հայեր, աշխարհի հայեր, և այդքան միլիոնատեր և միլիարդատերները նույնպես զրոացվելու է ձեր գումարները, ինչպես նաև առաջին համաշխարհային պատերազմից հետո զրոացվեց բոլոր հայերի գումարները, միայն մի քանի հոգի կարողացան ոսկով փրկել իրենց ընտանիքը և այլը։ Հասկացեք, սա դուք գնում եք դեմ աշխարհի տիրոջը, աշխարհի տերը ձեզ ձեռք է մեկնում, և այս ամբողջաշարի միջոցով ազերի հոր և հայրը ոչ թե նստել է, նորից կրկնեմ, բերդ է նստել աղջիկ երեխա բռնաբարելու համար, այդ թվերին տեղում կսատկացնեին նրան, այլ, քանի որ պարզվել է, որ սրա իրական հորը սատկացրել է, այդ Փաշինյան կոչվածը իրական, դրա համար նրան ազերիների պահանջով նստեցրել են բանդ, իսկ մայրը խելագարվել է իբր, և այս լակոտին նրա եղբայրները նույնպես գիտեն, որ սա ինքը հայ չէ, սա ինքը հայ չէ, և դուք էսօր հայրդ դարձել եք այս ոչխարի ոչխարը, հայաստանցիներդ և բոլոր աշխարի հայերս։ Եվ այսօր, որ տարբեր ելույթներ, Նիկոլը գնաց էստեղ, Նիկոլը եկավ էստեղ, սա եք քննարկում, նա եք քննարկում, դուք ազերիների, թուրքերի, ռուսների ճաղացին ջուր եք լցնում, սիրելի հայեր, աշխարի ելույթ ունենալով տարբեր տեղեր, տարբեր ձևերով, առավոտից երեկո և ազգի գլուխը լցնելով հիմարություններով, նորից կրկնություն չլինի, Հայաստանի ղեկին ոչ թե նստած են ազգադավներ, այլ օտարերկրյալ լրտեսներ, և Հայաստանի բնակչությունը ոչ թե ժողովուրդ է, դա հայ ազգն է, հիշեք էսքանը, էսքանը, իսկ մյուս ֆիլմը արդեն դա 100%-անոց ձեր և իրական ամբողջ հայերի ճակատագրի մասին է խոսքը, կհասկանաք, չեք հասկանա,
այդ ֆիլմը, կոնե այդ վերջին ֆիլմը կրկնօրինակեք, թողեք, որպեսզի հետագայում ինքներդ հասկանաք, որ սա միակ ճշմարտությունն էր, որի մասին իմացաք։ Վերջ։